Եվ կարելի ասել, որ Եվրոմիությունը ստեղծել է այս արժեքները, ասելով, որ մեր արժեքները, իրավական պետության արժեքները, որոնք մենք առաջ մոռացել էինք, հիմա մենք գտել ենք, եւ մեզ համար դա պետք է դառնա կարծես մի խարտիա։ Սա մի գանձ է մեզ համար, իր խոստումը նա կատարել է, եւ մենք արձանագրում ենք կայուն խաղաղություն երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո եւ այնուհետեւ մենք որոշել ենք ընդհանուր շուկա բացել Եվրոմիության համար եւ ես հուսով եմ, որ կունենանք նաեւ աշխարհաքաղաքական հզորություն եւ Եվրոպան պետք է լինի ոչ հեգեմոնյան, այսինքն հարգի յուրաքանչյուրին իր դնթով եւ իր դնթով նա կարելի ասել Հայաստանի դաշնակիցն է այն ճանապարհի համար, որ Հայաստանը իր համար ընտրել է։ Այն ինչ որ դուք հենց նոր նկարագրեցիք շատ լավ, պարոն նախարար, այսինքն չպետք է լինի որևիցե մեկ այլ տիրության թևի ներքո կամ մեկ այլ տիրապետության ներքո, որոնք կարող են խոստանալ կարճաժամկետ խաղաղություն, պետք է շարունակել այդ ճանապարհը, ինչպես Եվրոպան դա արել է, եւ հաշվի առնել, հիմնվել հարգանքի վրա։ Եվ մենք միասին ինչ ենք կիսում, եւ սա հենց եվրոպական քաղաքական համայնքի ուղերձն է, եւ ես տեսնում եմ, որ դուք նույն պատմությունն եք գրում, եւ ես տեսնում եմ, որ դուք այնինչ դուք հիմա գրում եք որպես պատմություն, կապում է մեզ եւ ձեզ։ Ինչ տեղի ունեցավ, պետք է ամեն ինչ անել, որպեսզի բոլոր մեր երկրներում չլինի կասկած, թե ինչքանով է, ասենք, պետությանը, իրավական պետությունը ինչքանով ունի լեգիտիմություն եւ միջազգային առևտուրը չպետք է կասկածի տակ դրվի, ասենք, չափազանց մեծ օգնություններով կամ կամայական ինչ-որ սակագներով։ Նույնիսկ նրանք, ովքեր որ մեզ համարում էին դաշնակիցներ, նրանք ընտրեցին ամենաուժեղի օրենքը եւ ոչ թե միջազգային իրավունքը։ Այսօր մենք ինչ ունենք առաջարկելու մեզ եւ մեր աշխարհին նոր դաշնակցություն, նոր անկախ կոալիցիա, որը հավատում է միջազգային կարգին, օրենքների հարգանքին, իրավական պետությանը, ազատ եւ արդար առևտրին, գիտահետազոտական ոլորտի, կլիմայի եւ ուրեմն առողջապահության հիմնախնդիրներին եւ նաեւ պաշտպանելու համար մեր ժողովրդավարությունները, մեր մամուլը, մեր համալսարանները։ 10 տարի առաջ այս ամենը ակնհայտ էր։ Այսօր ամեն ինչ կասկածի տակ է առնվում, բայց անհրաժեշտ է այս ամենը կառուցել ավելի ընդարձակ Եվրոպայի շուրջ, որն է եվրոպական քաղաքական համայնքը, եւ հենց այսօր դուք դա եք կատարում, եւ այդ իսկ պատճառով Հայաստանի պահը, որը ձեր պահն է, Հարավային Կովկասի պահը, որ ես ցանկանում եմ, ես խորապես համոզված եմ, որ կա նաեւ Եվրոպայի պահ, որը կառուցվում է, այսինքն աշխարհաքաղաքական նոր ուժ, որը հարգանք է ցուցաբերում, որը կանխատեսելի է եւ հիմնված է այս սկզբունքների վրա, որովհետեւ սրանք միակ սկզբունքներն են, որոնք ապահովում են խաղաղություն։ Հնարավոր չէ որևէ խաղաղություն որևէ մի երկրում, եթե այնտեղ ամենաուժեղն է թելադրում իր կամքը, եթե կան սպառնալիքներ, գների կամ այլի վերաբերյալ միջազգային կարգի խախտման դեպքում։ Այս դեպքում խաղաղություն հնարավոր չէ, եթե մենք բացատրում ենք մեկին, որ Ուկրաինայի դեպքում օրինակ ասենք միջազգային իրավունքը շատ կարևոր է, բայց հետո շրջվում եւ նայում ենք, թե ինչ է կատարվում միջին արևելքում։ Նման խաղաղությունը հնարավոր չէ երկարատև ձևով ապահովել, պետք է միայն այն խաղաղությունը, որը հիմնվում է բոլորի հարգանքի սկզբունքների վրա, այն ինչը մենք ստեղծել ենք 45 թվականին, այսինքն ՄԱԿ-ի խարտիայի շրջանակում, երբեմն
հին գաղափարները ունեն իրենց իմաստը, որովհետև նրանք մեզ հիշեցնում են անցյալ դարերի քաոսը եւ արհավիրքները, եւ մենք ունենք իրավունք դիմակայելու պատմությունը եւ մենք պարտավոր ենք չմոռանալ, երբ որ վատ քամիները գալիս են մեր տարածաշրջան, մենք պետք է դիմակայենք։ Այդ իսկ պատճառով, պարոն վարչապետ, պարոն նախագահ, տիկնայք եւ պարոնայք, շատ ուրախ եմ լինել ձեր կողքին այս երրորդ թողարկման շրջանակներում, ձեզ արտահայտելու համար իմ աջակցությունը եւ իմ վստահությունը այն ճանապարհի համար, որ Հայաստանը այսօր ընտրել է իր համար եւ որ հարավային Կովկասը կհետևի ձեզ դեպի ժողովրդավարություն, խաղաղություն եւ բարգավաճություն։ Ես խորապես համոզված եմ, որ ձեր երկրի, ձեր տարածաշրջանի ապագան կլինի հենց այդ ընդարձակ Եվրոպայի ապագան, որը կառուցվում է, այսինքն իրավական պետության, միջազգային իրավունքի, խաղաղության եւ ազատության Եվրոպա, որին մենք հավատում ենք եւ որը հենց հիմնել է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև դարավոր բարեկամությունը։ Շնորհակալություն։